որ ես հայտարարել եմ, որ դատի եմ տալու, եւ ինքը միանգամից ասել է, վայ, սկզբից ասում է, ձեզ մի գաղտնիք ասեմ։ Ուրեմն սենց հետո ասում է, ես ոչ չեմ ասում 100%, ու այդ մարդը եկել է Հայաստանում ուզում է քաղաքականություն անի։ Ասենք կես ժամից ինքն էլ ասում է, ես ուժեղ եմ, մի հատ կես բերան ասում ես, դատ եմ տալու, սունկ եմ կերցնելու, ոտները թուլանում է, ձեռները բարձրացնում, ասում է, վայ, ես չէ, տենց չեմ ասել, ուրիշ ձև եմ ասել։ Դե դրա համար ասում եմ, ախր խոսալուց առաջ մտածեք էլ, կամ ընդհանրապես որևէ բան անելուց առաջ մտածեք։ Պարոն վարչապետ, նոր էլի լսեցի, ասել է, որովհետև ուղեղ չունեմ։ Դե չեմ կարա ես հավատամ տենց բան։ Այսինքն իր անձամբ ուղիղ խոսքը Այո, լսեցի։ Խոսքը հենց նոր լսեցի։ Մի սադրեք ինձ, չեմ մեկնաբանի միջև։ Դե եթե տենց բան ասել է, ինչ մեկնաբանում, եթե տենց բան ու մարդիկ մարդկանց հասանելի է։ Այո։ Դե ես կարծում եմ իրանք շատ մեծ տեմպերով գնում են իրոք ազգային ժողով մտնելու համար անհրաժեշտ շեմը չհաղթահարելու ճանապարհով։ Գնում են շատ հետևողական նպատակամղված գնում են։